դուհետինչ ռիսկ ես անում, որ ինձ հետ այդպես ես խոսում։ Որ խոսում եմ, ուրեմն ռիսկ անում եմ, ռիսկը ստեղնա։ Գիտես ես ինչ կարող եմ անել քո այդ ռիսկի հետ։ Ինձ էտ ընդհանրապես հետաքրքիր չէ։ Պապայիդ էլ հետաքրքիր չէր, դրամ էլ տենց եղավ։ Ոնց տենց եղավ։ Սպանեցի քորս։ Մեղադրում ես։ Ասում եմ ինչ կա։ Իսկ ինչ կա։ Սպանություն, որի համար մեղավորը պիտի պատասխանտա։ Քո այդ թունավորման տարբերակը չանցավ։ Հիմա տեսնենք հաջորդ քայլըդ որն է լինելու։ Հիմա ինչ, պետք է այս տեմպերով շարունակենք։ Հա, կշարունակենք, բայց հաջորդ անգամ։ Ինչի հաջորդ անգամ էլ է լինելու։ Լինելու է, ես այդպես եմ զգում։ Շատ երկար եք նայում։ Ուրեմն նայելու բան կա, որ նայում եմ։